Մսի վաճառքի այս մանրածախ կետերում հաշված օբյեկտներ էին վաճառք իրականացնում։ Սննդի անվտանգության տեսչությունը նրանց մոտ խախտումներ չի արձանագրել։ Ամեն ինչ համապատասխանում է տեխնիկական կանոնագրքի պահանջներին։ Կասառն արան, հատակը սալիկապատված է, արևի ուղիղ ճառագայթներն այստեղ չեն ընկնում։ Այս պայմանների բացակայության պատճառով մյուսները փակ են, տեսչությունն է արգելում նրանց միս վաճառել։ Կասեցումը տեսչության կողմից, տեսչի կողմից հարցակվելու պահին տնտեսավորողի հետ պայմանավորվածություն է ձեռբերվում նաև նրա հնարավորության, նշելով նրա կողմից նաև ժամկետը, օրինակ, մեկ շաբաթ, եթե տնտեսավորողը ինքը գիտի մեկ շաբաթում կարող է այդ թերությունները վերացնել, թե ոչ, տեսուչը ուսումնասիրում է արդյոք ամբողջ պահանջներն են կատարվել, թե ոչ, դրա կատարման դեպքում կասեցման ուրեմն այդ փաստաթուղթը հանվում է։ Չնայած կասեցմանը կգտնվեն այնպիսի տնտեսվարողներ, ովքեր կփորձեն խախտել օրենքը և գաղտնի վաճառք իրականացնել։ Այս դեպքում նրանք գործ կունենան արդեն իրավապահների հետ, ասում են մասնագետները և հավելում. «Մենք չենք արգելում մսի վաճառքը, պարզապես ուզում ենք, որ բարեկիրթ պայմաններում այն իրականացվի»։ Այս կրպակում, օրինակ, ստանալով մսի վաճառքի կասեցման հրաման, արդեն սկսել են համապատասխան աշխատանքներ իրականացնել։ Կոնկրետ այս կրպակը երեք ստացել է մեր կողմից հանձնարարական, տրվել են առաջադրանքներ, մարդը հենց այսօր արդեն տեսնում եք սկսել է շինարական աշխատանքը։ Նենց որ սա ձևական բնույթ չի կրում։ Երեք մեզ ասել են, որ այդ պայմաններում չաշխատեն։ Հիմա ցարքել են լրիվ խալադենիկներով, լրիվ պայմանները։ Իրանց պահանջներն են կատարել։ Սառնարանն ասել մեկ նախ բան ենք խփել տվել։ Հատակն ենք արել, պատալոգն ենք փոխել։ Շոթումները կտրել, ներկել ենք, լրիվ պատրաստ։ Միջևը չէին եկել, չէին ասել։ Ասում են ասի մանդրունը բանը դերենի։ Մենք գիտենք անեկդոտ էին պատմում, բայց պաստորեն լուրջ էր ամեն ինչ։ Ստուգումները կտևեին եւս երկու շաբաթ։ Այդ ընթացքում էլ պարզ կդառնա մսի վաճառքի տեխնիկական կանոնագրքի թերացումների ամբողջական պատկերը։